Սպարիլուս իմ սիրելիներ, այսօրվա վլոգը սկսում ենք սենց հրաշք տեսարանից, ուզում եմ ձեզ ասել, որ գնալու ենք պիկնիկի, նայեք ինչքան սիրուն են ծաղիկները, ներքևում սենց իմ ամենասիրելի պիտունյաների գույնով, պիտունյաները վերցրել սկես ուրս. Մեկ էլ տեսեք ոնց է սրան կաճում, ենթադրենք այս նորչի, ուրեմն սրանք սենց չորանում են, իրենց պետք է հանես, որ մյուսները ավելի լավաճեն, տես մնացած սնուցումը գնա արդեն բացվող սաղիկներին։ Մեկ էլ ձեզ ուզում եմ այստեղ էլ կնեք, ձեզ ուզում եմ մի հատ արդորի գլուխ գործոցներ ձեզ տամ մանկության, նեք, ես ատարը արդորն ասարքել տեխնոլոգիայի ժամին, ու ինչի ասարքե ոչ միայն իր անունի համար, այլ իրենց ընտանիքում բոլորը, բոլորի անունները ատարով է սկսվում, ասեք, որ շատ սիրուն է եղել, նայք ինչ սիմետրիկ ու շատ լավն է եղել։ Մենք արդեն դուրս ենք եկել տանից, մի հատ բախբախակ վայլեմ, հասկանան թե ուր ենք գնում։ Ստեղ մի հատ տղամանք է նստած, գորդային ցուցանիշով մենք գտնվում ենք քաղաքի մեջ, ուր ենք ա՞ր, Կորեայի ձոր ենք գնում, բայց կարողա Կորեայի ձոր ենք գնում, ու Արտուրը այստեղ մի անգամ եղել ա ու իրան դուր ա եկել, հիմա գնանք տեսնենք ինչ իրավիճակ ա, ձեզ ցույց կտամ անպայման, ինչքան հավես տեղ ա, շատ ես իջնում, բայց ամեն դեպքում հաստատ ուրիշ տեղ որ գնայինք ավելի երկար կգնայինք, ուղղակի Աշոտին հարմար չէր, ուշ եկավ, չէինք կարա հեռու տեղ գնայինք էլի, մինչև գնայինք հետ գալու ժամանակը կլիներ, ինչով ես դուր եկավ արդեն, հլը չեմ ուզում ասեմ, մեկ եք շատ լավ նա այս կոմենքով, մի հատ գնամ հասկանամ, հետո անպայման կասեմ, հա բայց ասեմ, որ մի մոռացեք բաժանորդը դեն վերալիքին, այս դեղին ծաղիկներ ինչ պրիատինքի անթարամիկները, շատ հավեսա քաղաքի մեջ ուզ նմանատիպ բնություն ունեցող վայր, հա ասեք, որ լավը, արդեն գետը երևում այս կողմում, ուղղակի ձեզ չեմ կարա ցույց տամ,
Հասել ենք, հիմա ուզում ենք տեղավորվենք, սենց մեղմ լսվում է ջրի գետի ձայնը, նայք ինչքան հավես է տեղը, սենց ակուրատնի բիսետկեք են, երկրորդ նասը, ու ամեն բիսետկա ունի իր ջուրը ու մանգալը, այս այս երկրորդնա, բայց չի գիտեմ մերը որնա, սենց մանգալող, Սենց տարածքներ են, բիսետկ, մեծ բիսետկաներ են արդեն։ Արամ, արամ, միա ձերը վարը, որ ռոլիկից մեջ լինես, դե ձերը վարը։ Բարև ձեզ, ես եմ, արամն եմ։ Ո՞, ես ուտեմ քեզ, ստեղ էլ մի հատ։ Գնացինք ռոլիկան։ Դավիդա քնած, գն Այ քորոնամ ես, տեսեք այսրան համար եմ ուզում էդ բանը, որ վզին դնեմ չէ հոգնի, թե պետ գլուխը դնում է, ուղակի պահիտակ լինում է, որ հեսակը պար կացն է, մի ատ անջատ է մերը խուսնայեմ, նորը արել, քորոնամ ես, նոր նայեցի նորմալ է։ Շունիկ, շունիկ որը որ շոգում է, շունիկ գնային կոմը նստի, ստեղ երևի շատրվանը որը որ դեռ եվս չի գործում, դե դեռ սեզոնը բացված չեն համարում, նայք նքի շեշերկան։ Ստեղ լողավազան կլինի ամրանը, հավականին հարմար լողավազան, ասենք, մի խոսքով մինիմալ պայմաններ հարմարություններ կա, ստեղ բատոտա, վալեյբոլի ցանց, ու սենց գնալով խորանում է ու բոլորը բիսետկաներ են։
տարածքը բավականին մեծ է։ Ամուսինս արդեն վեշը խորանում ենք, որ գետի մոտ կայնանք, մուտք ունենանք։ Հիմա վեշերը մի փոքր հեռու ստացվեց, բայց կարևորը հավեսին։ Համ ջուր կա, հոսանք կա։ Հա, իմացա։ Ջուրը տեսա, որ բոլորը կային։ Մանգալն էլ է կողքը, հենց այդ շուտ հա։ 11-ը փաստորեն։ Սա էլ 11-ը։ Արտուր, այս գետի ձենը հենց մեղմ է, որ քեզ չխանգարող վանցալունի։ Հավես, պարես ինձ քարերով հավաքված, մի խոսքով սա Կորեայի ձորն է, իմացեք, եթե ուզում եք քաղաքին մոտ, բայց բնության գրկում լինեք ու հանգստանակ լիցքաթափվեք առօրյայից, եկեք, ստայն որ հավես, Արամ, այս Արամն է, նայք ոնց է բերում, բարև ձեզ, ապյատյետը ե Արամ, սկաժի, Արամ, դու գնդակ բերել ես? Անյած։ Լավ չի, լավ չի, սա շոտն ավել էլ վեշ մնաց աշ, աշ միատ հետևորդն ես բարևի։ Տեսնենք մեր մեջի հղին ինչ անում, հենա գալի, այդքան ծանր դու մի բրնի, մի բրնի, քեզ չի կարելի։ Ահա եմ մեր մեջի հղին, այդ ի՞նչ է։ Զիբիլ։ Սկես ուրս, պիկնիկային հագնված և պիկնիկային վեշերով։ Արտուրն ուր է։ Արտուրը տեղավորվում է։ Տուր, մի բան էլ ինձ տուր։ Վերցրել է, ես ասեմ գնում է։ Սյո, մնաց տղես։ Երեխո պահը ոնց պետք անենք, բա։ Չբերի բանը։ Ինձ, նրավաց նոցի լիս։ Գցիս ուրենք է կել, դու մինք եվ կնեցի, դավիտ։ Դավիտ, այ դավիտ, դու մինք եվ կնեցի դաղոտ նոցան, մենք հայտնվեցինք էտեղ։ Միրն ինք է։ Կարամը դավիտին բերում է բիսետկայի մոտ, ուրա։ Միատ նայք ոնց է անցնում Արամ ես քարերի վրայո, բրավո, ապրես, Արտուրին նայք, Արտ մի քիչ է ծարի կոմից ես կոմ արի էլի։ Լուսում ես ինչ ասում, ասմա գավարի Շտոյանի ռուսկի, պրոստը գավարյուն նա ռուսկը։ Այկ ինչ է անում ձգնոր Սարդուրը։ Արդ ես ինչ թելա գնում ջրի մեջ։ Սնիմայու, սնիմայու։ Так, ребята, сейчас вот друг делает ловушка на рыбу. Ես կմերն եմ։ Իդի սա մնայ սակարին չեմ, ես սատատանում եմ։ Իդի, դոտ նյա պապքի։ Ես գորտերից սարսափում եմ ուղղակի։ Այսինքն ես չգիտեմ այդ ինչ այն մեջ մտած։ Մի օտ նայք ինձ երաշքա։ Դա կրասը,
Еще об этом говорю, я не русский. Գիտես, իմ հետևորդները հայերեն հասկանում են, так что կարաս հայերեն խոսես։ Ռուսերեն հասկանում են։ Ռուսերեն, դումայ ու դա։ Լան։ Ու մեն այս, գեղեցիկ է։ Գեղեցիկ այո։ Ու մեն է գեղեցիկ է։ Ինչ է ստեղ կատարվում իմ բացակա։ Ու, ինչ վի պաթորա։ Ենչ եղո։ Ձերտան եղոյի համար։ Նստեք, տեսեք, լավ գնանք արագ հազդնենք, սմվենք, կզրուցենք։ Մի հատ գնամ կրակն է նկարեմ։ Այստեղ կրակ է վառվում արդեն։ Բերլույա, նիչի որ, ուր է, մեծա, հել է, վաու, բայց մեծա, անում, վայ, մեր առաջին ձկնիկը, մի հատ արևի տեսքոմ կբերես, որ երևարդ, ապրիս, պատրջանը մակրում սկեսում ես, եղել արդեն գնամ խորովածնի բեր համար նկարեմ, խորովաց է եղել լինում այսինքն, ստեղել պատրջան ու կարտոշկա է եկիպը, ու կարտոշկա, բա տեսեք ինչ սիրում, ախորջելի խորովածը, դեպես բադրջանն ու կարտոֆիլը սալով է պատրաստված ու բադրջանը մաքրած է, որ բացենք անպայման ցույց կտամ։ Դովիտ, դու եմ կողքնի։ Լավ կերել խմել ես, էլ ձին չանես։ Արվում այս բեղլու էր ունեք ոնցա հոսքին հակարակ դիրի լողում ենք։ Երաց է գետի ձգները տենց են, իրանք սիրում են հոսքին հակարակ, դրա համար գետի ձգը միշտ համովա։ Կոնքրետ ինքը սենց փոքր ձգա հիմա, բայց ունենց համոնի շեիք է, նույնն էլ այս ձուկն է, որ ինքը միշտ աշկատում այս ենց են։ Ինքը իրան միշտ ակտիվության մեջ է պահում, որ գետ իրան ստանի, հա բա։ Նայք ուսյասվաս կաղկաչ էս կսել, մակա, այսի մակա չէ արդոր չէ կաղկաչ, այսի մակա։ Նա մեզ հատվա� ջուր էր հոսում, ես հատվածից են գալիս։ Եթե ճիշտ նկատեցի, հենց նոր գորտեր թրանջրի մեջ։ Այո, այկ ինչ սիրում է, սենց գնում է, որ լծվում է գետը։ Եսի պաժարը անգել է, երևի ուլը նայ ոնց են բնասել, հա, բա հլստեղ դես սևացած այս սրանք, որ կա այդ պաժարի հետքերնա, սրանք էլ էլի տապորով իմ աստը որն է, ինչ են այլ։ Արդուր, ես մեր ժամը խոսք եմ տվե, որ մեր հետևորդներին ցույց կտամ։ Ժամացույց մեծ, ժամացույց փոքր, կասի է։ Ու դավինն էլ սրանից փոքր տարբերակ չկա, թե չէ կարլի։ Միտեք շանթի եթերում։ Ուրեմն էս ժամացույցները մենք իրար նվիրել ենք փետրվարի 14-ին, ես իրան ինք ինձ։ Չէ արդ։ Այո։ Մենք մի քիչ ռամանտիկ ենք էլի։ Ռեզինս լուրջ եմ ասում ես իմ կյանքի ամենա ուրախ պանը։ Երբ մեկի գտել է դրել աստել։ Ույս տիսար, մի հատ խնդրում եմ ծույս տուր ինչով եմ կապեմ ազերս։ Նյուս թայլ։
Տեսա՞ք։ Մանդարինի սետկայով։ Արդ մանդարինի սետկա չես, գիտես ինչ է։ Դավի են գունավոր կլոր օղակներով խաղալիքի սետկենը։ Դե բայց նույն բանը ոնց որ մանդարին էլ են բարսիկները լցում մեջը։ Սրանք բանը Արտուր, սրանք այդ եվրոպական երկրներում հիմնականում բոլոր բանջարեղենները այս այսպես բաների մեջ են վաճառում։ Հա, դե հարմար է։ Իրանց սուպերմարկետներում, հա։ Ո՞նց տեսար, ո՞նց տեսա։ Ուրա, այսպես բան չեր եղել իմ կյանքում։ Յա, վախացրեցիր։ Էդ որտեղից եկար, Արամ, հլը մի երկու խոսք ասա։ Որտեղից դու եկար հենց նոր։ Այսինքն գաղտնիքա։ Որ վախացնես։ Այդ քո շորի արյուծի նման վախացրեցիր։ Դու խիշնիկներ մենք էլ քո ինչը։ Սլեդապիտ ես դու։ Այո, այո, կրակի այտենց։ Հələ մի հատ դե թաքնվի, ես գտնում եմ քեզ։ Թաքնվի։ Հարվում եմ միջով 20։ 20։ Չէ, երևի միջով 52-ը, ավելի ճիշտ կլինի, որ ավելի լավ պահկվես։ Չէ, միջով 20։ Լավ, 1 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
երկուս էլ պետք ասեմ, լավ, երկուս, երեք, չորս, չորս, վեց, տասնիրեք, տասնվեց, տասնինը, Արդյոք դու գնա մի տեղ կպահկվի, էլ չենք կարա գտնի։ Ծառի հետ էլ, նա։ Արամ։ Գնացինք Արամին որոնելու։ Իա։ Արամ, դու ծառի հետ էվը, չէ՞։ Դե ասա, ասա թույ ես, ասա թույ ես, որ այդ ատամը շուտ ասին ես։ Բայց էլ ցույց տուր, էլ ցույց տուր, ոնց որ երևում ա։ Օ, արդեն երևում ա։ Հա, երևում ա։ Հա, լավ ա։ Ասա տղու տատամներ երևա, Արամին երևում ա, տուր արդ։ Արամը ուրա Արտուրից պահկվել ու ես քայլում էի, ինձ լավ տեղ էր պահկվել, որ չէի տեսել, ձեն տվեց նոր տեսը։ Արտուրը գիտես ուրա գնաց է, գնացիլա տեսնի գնդակ կա, որ ես վոլեյբոլի ցանցով գնդակ խաղան կարա։ Զգուշ, զգուշ, արա Արտուրը հենը, արի ես կոմից զգուշ նա հենը, տեսար, տես պասի։ Լավուշկա ենք արում։ Հա, ինչ լավուշկա։ Ես ինձ կթա, դու կետ ինձ Հառաշո, լավ, սպասեք անջատեմ, լավուշկա ենք անում Արամի հետ։ Նիֆ-նիֆը։ Սղոցի։ Անուֆ, նուֆը, հայքինք, անիֆ, նիֆ-նիֆը։ Անավ-նավը, կերպիչը, կարիչ։ Հետո իրանք սարկում, վերտ նուֆ-նուֆը ու նավ-նավը։ Անիֆը։ Ես ուշադիր լսում արա։ Քարի շվերչացնեմ։ Սարկում է, սարկում է։ Այն մյուսները դիտաղում են վրեն։ Ու ասում են, դու շատ դանդաղաշարք ես։ Այդ սարկը տեսնես ու գայլը եկավ։ Գայլը տեսավ, որ մի հատ նայեք ինչ մեծ ձուկ ենք բռնել, յուհու։ Արդ մի հատ ես կոմ կբերես Երևա։ Ուն դարջը դրամար լեղա ճակլներ։ Ուրա։ Ուաու, ես ինչ ա, կար կողակ, ա։ Ես անին բռնացի մեծն ա։ Ուրա, ապրես կողակ ջան, որ եկար ընկար մեր ցանցի մեջ։ Ես տեսա, չեմ ոնց էլ բանանում, սենց տանում։
Կզեց։ Այդտես ինք հիմա բանի մեջ է։ Որովացից հետո ուխա ենք ուտելու։ Այո։ Ապրես, Արտուր։ Կանենք ծեմ ընկերոջ մոտ։ Լավ պայմաններով տուալետա։ Մենք ցենց 3 հատանոց ունենք, ինչքան մաքուրը։ Տղամարդուն է կողքն ասացի ցույց տամ ձեզ ամեն բան։ Ինքներին նայեք։ Կեսարս հետևից գնում են, Դավնե ձերքն է կեսարս։ Ու կերը գնացել էին սառնանից վերելու։ Արի հետդ վեր թո Դավնե տենը։ Շունի գնաց։ Շունի գնաց։ Ջուն։ Դավիդի սնվելու ժամն է, սպագետի, տոմատ, то есть բան լոլիկ եւ մոցարելլայ ուտում։ Այսքանը արդեն կերելա։ Հիմա ես ուտի ու հագուստները փոխեմ, արդեն մի քիչ տաքը հագցնեմ, քունն էլ տանում եմ։ Դավիդ։ Դավիդի։ Դավիդի։ Նա վիճակը նայեք, ինձ մեկում էս պարկումը տատիի վրա ասել, նայեք։ Ինչի զունյո։ Բանտի։ Ուրա, ձեռոցիկը։ Շուշու տուտենք, լվացվենք, փոխվենք, մի քիչ տաք հագնենք։ Հիմա մեզ տանում է տարածքին ծանոթացնելու այն հատվածներում, որտեղ որ դեռևս չենք եղել։ Այո, то есть գնում ենք մի քիչ ավելի հեռու տեղ։ Մեր շատ հեռու տեղ ենք գնում, մի խոսքով։ Վայ, այստեղ էլ կա Արամ, ուզում եմ ասել դա։ Նայեք, այստեղ էլ կա այս հոսող ջրից, որ էլի գնում է ու լցվում է գետը։ Շատ, շատ սիրուն է։ Հիմա։ Հեչա ես իդոնը։ Հերու է, Արամ։ Հեչա ես իդոնը պատպիշիկ։ Ինքին պատպիշիկ նա, գիտեք։ Էնո լգելա խախախա, էտա յա, կակ զիլա, էտա յա, Արամ։ Էտա յա նգիտ։ Ահ, ես շատ ինտերեսնի է, բայց ես վախենում եմ, Արամ։ Մենակ գետը ցույց կտամ, Արամ չգնաս։ Չէ։ Ես վախենում եմ, համել էս փայտերը կարող է լավ չլինի, կոտրվի ընդ։ Հա, դե ուրեմն, Արամ չգնաս, խնդրում եմ, արի, ես վախում։ Արամ, վախում եմ ես, է։ Խիտ եղա որ։ Արամ, բայց դումըի ոնտեղ իմաց չկա գնալը։ Գիտես ուր եմ ուզում գնանք, Արամ, սպասի ասեմ։ Արամ, արի գնանք այն կողմը ցույց տանք, չեմ ուզում առաջանանք, շատ անիմաստ է, էլի։ Արամ, այս հատվածում շատ ուժեղ է։ Ուժեղ է ձայնը գետի, դրամա նիպրիատնի է, մեր տեղը շատ հանգիստ, այստեղ քարերը շատ են, դրամար է ձայնը շատ է գետի։ Իբյատա, բայց չո մոլ է տիխապին, տամ բյոզ մի անաստալյաշի է։ Տեսել ես? Դա կանեշն է, ե Վախեցել եմ։ Վախեցել ես, մի վախեցի, բայց ես ասենք սարսափում եմ, էլի։ Հա, ինչ գույն է։ Սև։ Ուժս։ Գնացին։ Այս ծառերը շատ հետաքրքիր են այստեղ, ինչ որ։ Արա, մարի, լավ, գժություններ ես անում արդեն։ Գժուկություններ ես անում։ Ես այսպես մարման չլչլա։ Ո, էսի օրամ էսի ձենը, ա կրանտիկը բաց են թողել, գնա։ Շելասում էսի ձե, զգուշ։ Օրամ գայ, բայց իմ ոտքերը բաց են, ուստեղ եղինջներ կան։ Ա։ Դեմ բայ։
որ դու հետս ես չեմ վախում։ Էս եզան լեզուի, ա ուղակի մի քիչ ագրոմնի է։ Սմադրիտե։ Իսկ մենք ներքև։ Հիմա դու ես այս վլոգի տակ կոմենտ գրելու ես, ես ռոլիկի ասել քեզ։ Դա ես ստի մի վիդեո։ Դա շատ տակ։ Դի ոչ, դի վիդեո ստուդիա։ Չես կարանցնես, կգնես ջրի մեջ, ոտը այդ կթրջվի։ Դա էլ ջան։ Համոզվեց։ Ես սենց փոքրիկ կամրջակա։ Արամ, գիտես ուր եմ ուզում գնանք։ Ուզում եմ գնանք այն փայտից ինչ որ բաներ եմ ընդեղ տեսնում։ Ես դիզամնային։ Բոլոր բիսետկաները մեզ տանում ա ցույց տալու արամ։ Ստեղ ի՞նչ անենք, դատարկությունը արամ։ Ստեղ գորտեր կան 100%, որտեղ մի հատը թռելա, ես տեսել եմ, դավայ գնացին։ Արտուրին կորցրել եմ 2 րոպեով։ Արտուրը, որի աչքին չի երևում, սենց իմ մոտ չգիտեմ, անընդհատ ման եմ գալիս, սենց ապուշ սիտուացիան իրա լինում միշտ։ Այս տրապինկաները դուրդ գալիս, ա։ Որ անընդհատ տանում ես ինձ այդ տրապինկաների վրա։ Դավիթ։ Մի րոպե։ Դավիթ։ Դավ։ Ոյու դեմ քեզ դավս։ Դավ։ Դավիթ։ Չի նայում։ Դավիթ։ Շիտիկ։ Իջուն։ Մեռնեմ։ Գնացի, լավ, գնամ նկարեմ, գամ շուտ քեզ քնացնեմ, որ գնդակ պետքա խաղանք։ Արամ։ Այնքան լավա, որ ոչ սեզոնային վիճակա, որովհետեւ ադուվանչիկ քաղի մի հատ փչի։ Ադուվանչիկ։ Դա ադուվանչիկ։ Մի քիչ նուրբ ու ոճին վրա խնդրում։ Ուզում ես լցվի մազերիս մեջ։ Այս սրանք եմ ասում։ Ես ասում եմ դեդե, էտա նստարիացին ներսաբոլ։ Խառն արամը։ Ինչ եկել ենք, ինձ ասում ա գնանք ռոլիկ նկարենք, գնանք ռոլիկ նկարենք։ Բայց չի հարմար։ Էդ ի՞նչ արամ։ Մուրավիննայ ֆերմա։ Միլիոն մրջուն։ Օ՜։ Մի արա կհավաքվեն վրա, տարի զգուշացնենք, իրանց չտրորենք մեղքեն։ Օ՜, այս ամենաբարձրադիր գոտին է այս հատվածի։ Մադիդե, Յանուսարիաշի նինջա, քաուխա։ Նաստաշի նինջա է ինքը։ Նայեք ինչ սիրուն են։ Կուդա, կուդա, ախր էլ տեղ չկա։ Ա, տեղը։ Իրի շուտար ես մագուդյարում։ Ոտ այդ կարի դիտիշ։ Ահա։ Այն մեծ կարի հետը։ Մի վարկյան սպասեք, պատպիշիկի։ Արամ, կարող ա վերջին րոպեին ընգնես։ Արամ, վախում եմ, գիշնես, նայք ընգնես, ու սենց կգլորվես, կամ ձեռը տուր ինձ։ Ես քեզ օգնեմ։ Օ, տեսեք ինչ խրաբրի արամը, ու հետևում երևում ա բասեինի տեսարանը։ Դե ուրեմն արի վսյո։ Հա, օքեյ, դե հիմա արի գնանք, լավ, վսյո, իչի։ Էս կոմ իչի դեպի։ Իդի բասու։ Բռնվի, բռնվի։ Որ թռնես, խառաշո։ Օպա, ապրես։ Տեսակ ինչ խրաբրիա ու ինչ ոչ մենք։ Ռոլիկ
Արամ, ինձ թվում է այդտեղ գնալ պետք չի, որտեղ կարող Նաստեշի զմիա լինի ու ես ու դու վախենանք։ Կա կտի դու մեջ։ Արամ, ոնց թե ինչի վո։ Բայց ես վախում եմ։ Всё, դե գնացինք վերջ, արի։ О. А что тут памперс? Скажи, что здесь всё интересно. Согласен. Поддерживаю. Ты идти, лав. Инч. Так, я увижу настоящую... как сказать? Норку змея. Ты ори. Ես արդեն վատ եմ այդ լսելուց հետո։ Ինչ եղավ։ Զգուշ, Արամ։ Արամ, հիշում ես, որ անցյալ տարի գնացել էինք զապարկ, ունդեղ մի հատ երեխա լաբիրինտի վրա նստ կանգնել լացում էր։ Ո՞ր լաբիրինտի։ Այն լաբիրինտ, որ կա է մի հատ։ Չես հիշում, անցյալ տարի գնացել էինք։ Ես լավ գոտան ապրում եմ։ Այն լաբիրինտ, որ խաղում էիր դու, ես ու մաման նստել էինք, դու էլ վազվզում էիր, չես հիշում։ Լաբիրինտի վրա տղա երեխա Արամի տարիքի կանգնել էր ու լացում էր։ Ու ես հիմա, որ Արամին տեսա սենց ակտիվ գնալ, վազել, թռնել, բարձրանալ, իջնել, հիշեցի այդ երեխոն, այնքան իմ համար անսովոր էր։ Ես որ աղջիկ եմ եղել, այն որ ակտիվ երեխա եմ ես եղել, իմ համար այդ անընդունելի է, էլի ուղղակի որ երեխեն կարա գնա լաբիրինտ ու կանգնի լացի իր մաման բարձանա իջացնի լաբիրինտից։ Զգուշ, կարողա ծանրության կենտրոնը չպահի ու դու իր հետ միասին ընգնես ներքև, շուրգա ինքը։ Իչի, ապրես։ Ես իրան ասում եմ իչի, բայց եթե փոքր լինե, ես նույնը կանեմ։ Необычная бочка? Да, в смысле? Там бочка змей. Арам, что ты тесар, а си змей? Ладно, сейчас. Ха, гидем. Идем играть? Или да, нет? Конечно, просто петька ботаснер хакнем. Ладно, покажи. Почему? Сюрприз есть у тебя? Вот так же глаза и вот здесь вот. И уши за... Видишь, вот так. А, я не могу. Глаза просто вот так. А, глаза могу. Здесь... Не, Арам, я с вахом. Не смотри! Лава, ари гнанг бот, а сакнем ганг хаан кирадет. Стой, стой! Оставайся тут. Угу. Снимай подписчики. Глаза закрой. Закрой глаза. Хорошо. Угу. Աչքերս փակել է տվել, ինքը ինչ որ տեղագնացել։ Ինձ գալիս է վախասնի, սպասեք, օցի ձենը հանի։ Արամ, ես ինձ ձենն է գալիս։ Օցա։ Լուրջ ես ասում, ուրա։ Ես գիտեմ, որ դու կատակ ես անում, Արամ, արի։ Արամ։ Դու ինձ ուզում ես վախացնես, չեմ հասկանում ես։ Հա։ Արտուրը ուր է, Արամ։ Դին ես նայես։ Ինչի՞ պիսկո։ Քցի։ Մի քիչ իմ մոտ քցի, ինձ հասկացած գնա։ Իրան գրած։ Դավայ գնամ բոթասներս հագնեմ կամ խաղ։ Ինչ կրաբա բռնել, միա ցույց տուր նորմալ Արտուր։ Դերակ հանգիս քալի։ Ինչ օնդուրն ասեք։ Ինչ նորա բռնել ու գերել էստեղ։ Հավես։ Նայոնց է այդ բանանում, որ խոսքի կպնում ես, չէ՞։ Դե բաց։ Կպի մատին։ Էտո ես մկրատիկին հենա բացած։ Նոնց է կդրում։ Ահ, շատ ձիքա բռնում։ Ռակից մի քանի անգամ ուժեղ։ Արտուր, ոնց էր չի դեմ ինչ լինի, շատ անդորն է։ Իսկ աշկերն է, հուսում։ Էս ոյնն է։ Էս ոյնն է։ Նայք, նայք, դու ոնց է բացել։ Էս ոյնն է ուղակի։ Էս զինվոր է։ Զինվոր է, այս կրաբ անդամեն, Արամ։ Կրաբը զինվորն
Երկու կողմից բռնել են։ Գրաբը տեսակներ ունեն։ Նույնիսկ խրթխրթոց են ասում, այո։ Շատ տեսակներ ունեն։ Երեք տեսակներ։ Առաջինը Ունա հռոմեական։ Առաջինը սովորական։ Ահա։ Երկորդները։ Միջին սովորական։ Էսի զինվորնա, то есть Զինվորները այտենց ուժեղ։ Հլա պահի մի հատ էս գտա։ Ձեռի շապը որ սենց նայում ես, օ, նոնց է։ Էդ էլ է բռնի։ Ուժա զինվոր է։ Փոքր իսկական գրաբ։ Արամ հլա պասի ես։ Իսկական գրաբները։ Էդ երկարակի վրան թող խորոված լինի քերը։ Ասեն, ասեն։ Դա ինչ է խորոված։ Հա, բե։ Այն գրաբներ։ Որը որ 10 րոպե առաջ ողջ էր դերաշը լցույց տուր։ Աշոտը քո համար կրաբ է մաքրում։ Աշը լցույց տուր էլի այդ բրիտ մեջինը, պլիզ։ Նայք արդեն եփածրակի գույն է ստացել այն։ Էկե կրաբ ենք ուտում։ Դուր կապնեմ քոնե։ Այն Արտուրը գալիս է կրաբ ուտելու, ինքը հետեր ընգե։ Բռնել այդքան կարողոր չի, իշքան ուտողը։ Իշք։ 40-ով 0։ Արդեն ժամուտն է լինում գրեթե, թե կարողա դաժը ութանց լինի, մծնելը կամած-կամած գնում ենք մեքենաների մոտ, բայց դեռ դուրս չենք գալիս, ուղակի քանի մութը չի ընկել, այդ վեշերը տեղավորենք, ու հետո կգյանք մի բանով կզբաղվենք։ Մենք արդեն տուն ենք գնում, մի քանի իրեր ունեինք Սարի թաղում, գնացինք, վերցրեցինք, թեպետ մեզ շատ մոտ էր, երևի թե մի 5 կիլոմետր էր մեզ անցել։ Բայց այն որ ձորն էր ուղակի հեռու էլի, թե չէ տարածքը մեզ շատ մոտ էր։ Գնացինք Սարի թաղից, վերցրեցինք, հիմա գնում ենք տուն։ Այսքանով ուզում եմ այսօրվա մեր ուրախ վլոգը ավարտեմ։ Այսօրվա վլոգս մեծ մասը եղել է Արամի հետ, որովհետև ինքը շատ էր ուզում, որ մենք իրար հետ վլոգ նկարենք, ու այսօր իր ցանկությունը իրականացավ։ Ինչ խոսք ուզում եմ ձեզ բարի գիշեր մաղթեմ ու բարի դիտում, ու ամենալավ բաներն եմ ցանկանում ձեզ